Բարև ձեզ, եթերում կրկին MGA News-ն է և կրկին ձեզ ենք ներկայցնում մոլորակի ամենաթեժ նորությունները։ Քաղաքականություն, տնտեսություն, պատահարներ և իրադարձություններ Միացյալ Նահանգներից, Հայաստանից և ամբողջ աշխարից։ Ես Կարինե Կեպենյանն եմ և ողջունում եմ ձեզ Լոս Անջելեսի տաղավարից։ Այսօր մեր եթերում։ Սան Ֆրանցիսկոյում ընդհատել են Օբամայի ելույթը։ Հրաձգություն Օքլենդում, 7 մարդ վիրավոր է։ Գործարարին թողեցին կալանքի տակ։ Հայաստանում պատրաստվում են Պուտինի այցին։ Երկու ակցիա նախագահականի մոտ։ Իսկ այժմ առավել հանգամանալից։ Վաշինգտոնում սկսվել է Սուրբ Ծննդյան ամանորի տոների սեզոնը։ Նոյեմբերի 25-ին Կոնգրեսի Արևմտյան բացատում տոնածառ են կանգնեցրել։ Ծառը, որի բարձրությունը գրեթե 27 մետր է, մայրաքաղաք են բերել Վաշինգտոնի նահանգի պահպանվող անտառային զանգվածներից մեկից։ Պլանավորվում է, որ եղևնու վրա կկախեն 5000 տարբեր զարդարանքներ, որոնք պատրաստել են Վաշինգտոն նահանգի բնակիչները։ Իսկ տոնածառի լույսերը դեկտեմբերի 3-ին կվառի Կոնգրեսի ներկայացուցիչների պալատի խոսնակ Բեյները։ Միացյալ Նահանգների կոնգրեսի մոտ եղևնի կանգնեցնելու ավանդույթը ծնվել է 1964 թվականից։ Այս շաբաթ ավելի համեստ չափերի սեփական տոնածառը կստանա նաև Սպիտակ տունը։ Միշել Օբաման 5.6 մետրանոց այդ ծառը հանդիսավոր պայմաններում կընդունի առաջիկա ուրբաթ օրը։ Միացյալ Նահանգները մտադիր է ձեռնմուխ լինել Աֆղանստանից իր զորքերի ամբողջովին դուրս բերմանը, եթե այդ երկրի նախագահ Համիդ Քարզայը չստորագրի անվտանգության մասին երկկողմ համաձայնագիրը։ Նշվում է, որ համաձայնագրի ստորագրման հարցում տարբեր դիրքորոշումներ են ցուցաբերել Օբամայի ազգային անվտանգության հարցերով խորհրդական Սյուզան Ռայսը և Համիդ Քարզայը։ Նրանց հանդիպումը տեղի ունեցել 3 Քաբուլում։ Սպիտակ տան տարածած հաղորդագրությունում նշված է, որ Աֆղանստանի նախագահը տվյալ համաձայնագիրը ստորագրելու համար առաջ է քաշել մի շարք նախապայմաններ և հասկացնել է տվել, որ պատրաստ չէ անհապաղ ստորագրել այն։ Ռայսը իր հերթին ընդգծել է, որ համաձայնագրի անհապաղ չստորագրվելու դեպքում իրենք չեն ունենա այլ ընտրություն, քան 2014 թվականին իր զորքերը ամբողջովին Աֆղանստանից դուրս բերելը։ Սենատը դեկտեմբերին կընդունի Իրանի դեմ պատժամիջոցների խստացման հնարավորության հարցը, չնայած Իրանի միջուկային հարցի շուրջ Ժնևում ձեռք բերված համաձայնությանը։ Այս մասին հայտնել է Սենատում դեմոկրատական մեծ ամասնության առաջնորդ Հերրի Ռիդը։ Նրա խոսքով այս հարցով լսումներ կարող են գումարել Սենատի բանկային հանձնաժողովի նախագահ Թիմ Ջանսենը և միջազգային հարաբերությունների հարցով կոմիտեի ղեկավար Ռոբերտ Մենենդեսը։ Եթե պետք լինի ընդունել ավելի լուրջ պատժամիջոցներ, ես վստահ եմ, որ մենք դա կանենք, ասել է սենատորը։ Շաբաթօրը Թեհրանը և միջազգային միջնորդների վեցյակը Ժնևում բանակցությունների արդյունքում հասել են համաձայնության։ Սպիտակ տունը Իրանին նախազգուշացնում է, եթե չկատարի համաձայնագրի պայմանները, պատժամիջոցները կխստացվեն։ Սան Ֆրանցիսկոյում ընդհատել են Օբամայի ելույթը, դիտենք մանրամասները։ That's exactly what we're talking about. Yeah. Every single day. That's why we're here. President, please use your executive order to halt deportation for all 11.5 undocumented immigrants in this country right now. What we're Նախագահ Բարակ Օբամայի ելույթը, որում նա կոչ է արել Կոնգրեսին արտոնել իմիգրացիոն բարեփոխման մասին օրենքը, ընդհատել է մի մարդ, ով դեմ է ամնից ապրինի ներգաղթյալների արտաքսմանը։ Սան Ֆրանցիսկոյում Բեթի Օնգի անվան չինական վերականգնողական կենտրոնի ելույթը մոտ էր ավարտին, երբ մի երիտասարդ, ով նստած է եղել նախագահի հետևում, սկսել է գոռալ. «Պարոն նախագահ, խնդրում եմ օգտագործեք ձեր լիազորությունները, որպեսզի հենց հիմա դադարեցնեք բոլոր 11.5 միլիոն փաստաթուղթ չունեցող ներգաղթյալների արտաքսումը»։ Նրա կողքին նստածները նրա ուղությամբ են նայել, նախագահը փորձել է շարնակել ելույթը, սակայն երիտասարդը չի հանդարտվել։ «Դուք լիազորված եք դադարեցնելու արտաքսումը»,» բարձրաձայն հայտարարել է նա։ Օբաման շրջվել է նրա ուղությամբ և ասել. «Իրականում ոչ»։ Դրանից հետո միանգամից մի քանի մարդ վանկարկել է. «Ամիջապես դադարեցրեք արտաքսումը»։ Միջոցառման կազմակերպիչները փորձել են հեռացնել երիտասարդին բեմից, սակայն Օբաման կանգնեցրել է նրանց։ «Ես հասկանում եմ այս երիտասարդների զգացմունքները. իրականում, եթե կարողանայի լուծել բոլոր այդ խնդիրները առանց կոնգրեսում օրենքի ընդունման, ես հենց այդպես էլ կանեի»,» ասել է նա։ And what I'm proposing is the harder path, which is to use our democratic processes to achieve the same goal that you want to achieve. But it won't be as easy as just shouting.
It requires us lobbying and getting it done. Ոստիկանությունը, հրշեջները եւ ապային պահպանության աշխատակիցները ժամանել են Միսիսիպի գետում մեծ քանակությամբ վառարանյութ տեղափոխող քարշակի վթարի վայրը Այովա նահանգի Լեքլեր քաղաքի շրջանում։ Նավը վնասվել է ըստ ամենայնի, բախվելով ստորջրյա օբյեկտի եւ սկսել է սուզվել։ Նավում կա մոտ 337,000 լիտր վառարանյութ։ Ջրասուզակները փորձում են պարզել, թե որքանով է լուրջ վնասվածքը եւ արդյոք կա վառելիքի արտահոսք։ Ոստիկանապետը հաղորդել է, որ գործողությունը իրականացնելու ընթացքում ձեռնարկվում են զգուշության բոլոր միջոցները, քանի որ վառելանյութի քանակը մեծ է և արտահոսքի պարագայում կարող է վտանգ հանդիսանալ շրջակա միջավայրի համար։ Կալիֆոռնիայի իշխանությունները մտադիր են օրինագիծ ընդունել, որով կարգելվի իրական զենքին շատ նման հրազենային խաղալիքների արտադրությունը և վաճառքը։ Նման նախաձեռնության պատճառը նախորդ ամիս տեղի ունեցած ողբերգությունն էր, երբ Սանտա Ռոզա քաղաքում ոստիկան Էրիկ Ջելհաուսը գնդակահարել էր 16-ամյա Անդի Լոպեսին, ում ձեռքին իրական Կալաշնիկովին շատ նման խաղալիք էր եղել։ Նահանգային իշխանությունները նշել են, որ ոչ իրական զենքերը, այդ թվում սթրայքբոլի համար նախատեսված պետք է թափանցիկ Իրան կամ վար երանգավորում ունենան։ Նշենք, որ անցած շաբաթը Սանտա Ռոզայում մեծ ցույցեր են եղել, որոնց մասնակիցները իշխանություններից պահանջել են պատժել Ջելհաուսին։ Նահանգի օրենսդիր մարմինը մտադիր է օրինագիծը մտցնել եկող տարվա հունվարից։ Զեկույց Ադամ Լանզայի գործով դիտենք տեսանյութը։ Կանետիկտ նահանգի դատախազությունը չի կարողացել պարզել Ադամ Լանզայի հանցագործության դրդապատճառը։ Հետաքննությունը պարզել է, որ 20-ամյա Լանզան տարված է եղել զանգվածային սպանության մոլուցքով, հատկապես 1999 թվականի Կոլումբային դպրոցում տեղի ունեցած իրադարձություններով, որի ժամանակ երկու դեռահասներ գնդակահարեցին 13 մարդու, ապա ինքնասպան եղան։ Բացի այդ, նա շատ է հետաքրքրվել զենքերով։ Լանզան մանրակրկիտ ծրագրել է սպանությունն ու ինքնասպանությունը, սակայն ոչ ոքի հետ չի կիսվել այդ հարցով։ Ակնկալվում է, որ հետաքննությունը կտա պատասխանն այն հարցի, թե ինչու նա դիմեց նման քայլի, սակայն սպանության փաստով քրեական հետապնդում սկսել չի ծրագրվում։ Լանզայի տանը մի ամբողջ զինանոց է հայտնաբերվել։ Պահարանի մեջ քննիչները հայտնաբերել են հրացաններ, դանակներ, հարյուրավոր փամփուշներ, ինչպես նաև սամուրայի 3 թուր։ Լանզան Նյութաուն քաղաքի Սենդի Հուկ դպրոցի վրա էր հարձակվել 2012 թվականի դեկտեմբերի 14-ին։ Նա զրահաբաճկոն և զինվորական համազգեստ հագած հայտնվել էր դպրոցում և սառնասրտորեն կրակել երեխաների և ուսուցիչների վրա, սպանելով 20 անչափահասի և 6 չափահասների։ Դրանից առաջ տղան գլխի հատվածում կրակելով սպանել էր մորը, ով այդ դպրոցի աշխատակցուին է եղել։ 20-ամյա հոգեկան հիվանդը վերցրել էր մորը պատկանող հրացանը, սպանել նրան և գնացել դպրոց։ Հաշվեհարդարից հետո նա ինքնասպան էր եղել։ Դեպքից հետո քաղաքային խորհուրդը որոշում է կայացրել դպրոցի շենքը քանդելու և նոր դպրոց կառուցելու մասին։ Սիրելի հեռուստադիտողներ, դուք ինքներդ էլ կարող եք դառնալ AMG News-ի թղթակից և մեզ ուղարկել ձեր նկարահանած արտակարգ պատահարների տեսագրությունները կամ լուսանկարները։ Լավագույնները կցուցադրվեն մեր եթերում։ Delta Airlines ավիաընկերության ինքնաթիռը, որը մեկնում էր Salt Lake City, հարկադրված է եղել վերադառնալ San Diego և վայրեջ կատարել թռչունների երամի հետ բախվելուց հետո։ Ընկերության ներկայացուցիչը հայտնել է, թե օդաչուն բախումից հետո որոշում է կայացրել իջնել Lindbergh Field օդանավակայանում։ Դեպքի վայր փրկարարներ են հրավիրվել, սակայն պարզվել է, որ ուղևորներից ոչ ոք չի տուժել, նաև հրդեհի բռնկման այլ վտանգներ առկա չեն։ Ուղևորներին Salt Lake City են ուղարկել այլ օդանավով, իսկ Airbus A320-ը զննություն է անցնում։ Կալիֆոռնիա նահանգի Օքլենդ քաղաքում անհայտ անձը կրակ է բացել անցորդների ուղությամբ, վիրավորելով 7 մարդու։ Միջադեպը տեղի ունեցել 3 երեկոյան ժամը 6:10-ին Verdes Carter այգու մոտակայքում։ Դեպքի վայր ժամանած ոստիկանությունը Ալիվ փողոցի Մայթին հայտնաբերել է վիրավորների երկու խմբերի, որոնք գտնվել են միմյանցից որոշակի հեռավորության վրա։ Տուժածները հոսպիտալացվել են, նրանցից երկուսի վիճակը ծայրահեղ ծանր է, մյուս 5-ի կյանքին ոչինչ չի սպառնում։ Ոստիկանությունը դեռ չի պարզել հանցանքի դրդապատճառները, ձերբակալվածների կամ կասկածյալների մասին տեղեկություն դեռևս չկա։
Սանդիեգոյի դաշնային դատարանը որոշում է կայացրել կալանքի տակ թողնել Սինգապուրցի գործարար 49-ամյա Լենարդ Գլեն Ֆրանսիսին, ով կասկածվում է ռազմածովային ուժերի սպաներին կաշառելու մեջ։ Ֆրանսիսը սեպտեմբերին կալանքի էր վերցվել և նրա փաստաբանները դիմել էին կալանքը $1,000,000 գրավով փոխարինելու մասին։ Դատարանը կարծում է, որ Ֆրանսիսը կարող է փախչել, հաշվի առնելով նրա դեմ առաջադրված մեղադրանքների լրջությունը։ Այս գործը սպառնում է դառնալ զինված ուժերի պատմության մեջ ամենաաղմկոտ սկանդալը։ Ֆրանսիսի Glen Defence Marine Asia ընկերության հետ ապօրինի կապերի համար ձերբակալել են արդեն 6 սպաներ։ Նույն գործով ձերբակալվել է 7-րդ նավատորմի օպերացիոն բաժնի պետի տեղակալ Մայքլ Միշևիցը։ Նշվում է նաև հանցագործությունը Ջան Բելիվոյի մասնակցության մասին, ով ռազմածովային ուժերի քրեական գործերով քնչական խմբի ղեկավարն էր։ Հետապնդման ենթարկվածների թիվը կարող է մեծանալ։ Սպանություն Թալսայում դիտենք մանրամասները։ 4 մարդ զոհվել է, եւս 1-ը տեղափոխվել է հիվանդանոց Օկլահոմայի Թալսա քաղաքում տեղի ունեցած հրաձգության հետևանքով։ Հրաձգությունը իրականացվել է մոտ տարածությունից։ Այժմ ոստիկանությունը որոնում է կասկածյալին։ Ոստիկանության փոխանցումը դեպքը տեղի ունեցել 3:00 ժամը 7-ի սահմաններում։ Դեպքի վայր ժամանած ոստիկանը հայտնաբերել է տան հետնամուտքը, նա ձայն է տվել, ապա ներս մտել։ Սպան հայտնաբերել է մոտ 40 տարեկան երկու անձանց, կնոջ և տղամարդու դիակներ։ Մոտ 50 տարեկան մի կնոջ տեղափոխել են հիվանդանոց, որտեղ նա մահացել է ստացած վնասվածքներից։ Թալսայի ոստիկանության սերժան Դեյվ Ռոբերտսի խոսքով՝ մյուս զոհը ևս կին է, 50 տարեկան։ 5-րդ ուժացին ցաներ վիճակում տեղափոխել են հիվանդանոց։ Դեպքի վայրում նաև փոքր երեխայ են գտել, ով վնասվածքներ չի ունեցել։ Հանցագործության դրդապատճառը առայժմ չեն պարզել։ Ըստ ամենայնի, հարձակվողը ճանաչել է իր զոհերին։ Քնիչների խոսքով, շենքում բազմիցս ձերբակալություններ են իրականացվել թմրանյութերի ապօրենի շրջանառության գործով։ Հարևանների խոսքով, այդ շենքում մշտապես քրեական տարեր են եղել և մարդիկ խուսափել են տանը բնակվողների հետ շփվելուց։ Դեպքի կապակցությամբ հետաքննություն է ընթանում։ Կհանդիպենք գովազդային կարճ ընդմիջումից հետո և կծանոթանանք հայաստանյան և միջազգային նորություններին։ Universal Plus Insurance ավտոմեքենաների ապավագրական ընկերությունը քաչ ծանոթ է հայկական շուկային, որին սպասարկում է ավելի քան 10 տարի։ Մատակարարում է լավագույն ապավագրություն ամեն տեսակի վարորդների համար և իհարկե մաչելի արժեքներով։ Ապավագրություններ կարող է գնել նաև հեռախոսով։ DUI-ները, թիկետները, ակսիդենտները խնդիրներ չեն։ Անվճար SR22 Home and Auto Discount։ Սպասարկումը հայերեն։ Մանրամասների համար զանգահարել 818-913-8158։ Եթե ուզում եք ձեր հանգիստը ուրախ անցկացնել, ընտանիքներով, երեխաներով եկեք դուք այստեղ։ Ես ձուկ եմ բռնում։ Եկեք, համեցեք, իշխանը Սևանի ձեր գալն է սպասում։ Հայաստանի պես մեծ բակ է կարծես, քո երեխային կարող ես թողնել ու հանգիստ սրտով գործի անցնել։ Ես չեմ ուզում ցունգա, ես ունեմ շատ մնամ։ Մայրիկ, ինձ ասա, էլի ենք գալու։ Թե կուզեք նորից երեխային բերել, հիշեք անունը։ Չեք նախ Traude! Dream Cars Autocentron առաջարկում է նոր և օգտագործված ավտոմեքենաների հարուստ տեսականի։ Չորսաուր Սաուտ Սենտրալ Ավենյու, Գլենդել, Կալիֆորնիա, Սենտրալ և Էլք փողոցների հարևանությամբ։ Հեռախոս 818-543-0063, Dream Cars, երազանքի ավտոմեքենաներ։ Հիվանդանոցից դուրս գրված հիվանդը առավել ուշադրության և խնամքի կարիք ունի։ Windsor Gardens Healthcare Center of the Valley հաստատությունը առաջարկում է իր ծառայությունները՝ ֆիզիկական, աշխատանքային վնասվածքների թերապիա, շնչառական բարդություններ, խոսելու դժվարության թերապիա։ Այստեղ կատարում են նաև ետվիրահատական խնամք, գոյացած վերքերի բուժում, ուղեղի կաթվացի հետևանքների կանխարգելում, խնամք, շաքարախտի և այլ հիվանդությունների դեպքում։
Մեր հաստատությունում հիվանդը կզգա իրեն ինչպես իր սեփական տանը, բժշկի եւ հոգատար քույրերի հսկողության ներքո։ Սնունդը տրվում է ըստ պահանջի։ Ունենք մարմնամարզության եւ խաղերի ժամեր, թատրոն, կինո, հոգեվոր սնունդ։ Եթե անհրաժեշտություն ունեք բացակայելու քաղաքից եւ տանը հիվանդ ունեք, համեցեք եւ ձեր հարազատի խնամքը հանձնեք մեզ։ Մենք շատ մոտ ենք ձեր բնակավայրին։ Երբևիցե մտկովը տանցել է, որ 1 սանտիմետրը կարող է որոշիչ լինել մի ամբողջ ազգի համար, իսկ ավելի ստույգ՝ ողջ հայության համար։ Եվ այդ 1 սանտիմետրի լինել չլինելու հարցը հենց քո ձեռքերում է։ Կասես ինչպես, շատ պարզ։ Հայաստանի երկարատև խաղաղությունն ապահովող Վարդենիս Մարտակերտ մայրուղու երկարությունը մոտավորապես 100 կիլոմետր է, կամ 10 միլիոն սանտիմետր։ Ամբողջ աշխարհում ապրում է մոտ 10 միլիոն հայ։ Ստացվում է, որ յուրաքանչյուր հային բաժին է ընկնում ճանապարհի հենց 1 սանտիմետրը։ Կառուցիր Հայաստանի երկարատև խաղաղության քո 1 սանտիմետրը։ Կառուցենք Վարդենիս Մարտակերտ մայրուղին, կառուցենք ազգովի։ Ես, դու, մենք մասնակցեք Հայաստան համայկական հիմնադրամի հեռուստամարաթոն 2013-ին գոհաբանության օրը նոյեմբերի 28-ին առավոտյան ժամը 8-ից Լոս Անջելեսի 18-րդ հեռուստալիքով։ Հայաստանում անվտանգության արտակարգ միջոցառումներ են ձեռնարկում Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինին դիմավորելու համար։ Այսօր Հայաստան կգա Պուտինին սպասարկող ինքնաթիռը։ Այցից առաջ այսօր Հայաստանը բերվելուն նրան սպասարկող զրահապատ ծառայողական մեքենան եւ ժամանելու է Թիկնազորի մի մասը։ Հայաստանի պատկան մարմինները մի քանի օր է այս առիթով ելման դիրք են եկել, որպեսզի Պուտինին եւ նրան անդրաժեշտ պարագաները դիմավորելու համար Զվարթնոցում հավուր պատշաճի ընդունել լուցյուն կազմակերպել։ Չնայած տեղեկություններ կան, որ Վլադիմիր Պուտինը կժամանի ոչ թե Երևան, այլ միանգամից Գյումրի, սակայն արդեն իսկ սկսել են փակել նաև Փարաքարի ճանապարհի դիտահորերը։ Բնականաբար այսի օրը փակվելու են բոլոր այն ճանապարհները, որոնցով անցնելու է Պուտինը իր շքախմբով։ Երևանում այսօր երկու բողոքի ակցիա է եղել դեպի նախագահական նստավայր։ Ազատամարտիկ կանայք ազատության հրապարակից երթ են արել դեպի նախագահական նստավայր Սերժ Սարգսյանի հրաժարականի պահանջով։ Մի քանի տասնյակ ցուցարարներ դուրս են եկել, մենք սոսենք, թույլ չենք տա ոտնարել Եռաբլուրը, երթմնազանց նախագահին ոչ եւ այլ պաստառներով։ Կանայք պահանջել են Սերժ Սարգսյանի հրաժարականը։ Ցուցարարների շարժը Բաղրամյան Դեմիրճյան Խաչմերուկի մոտ ընդհատել է ոստիկանությունը, առաջարկելով ցույցը շարունակել նստավայրի դիմացի մայթին։ Թեթև քաշքշուկից հետո ոստիկանները թույլ են տվել ցույցը շարունակել նստավայրի դիմաց։ Նախագահականի դեմ ցույց է արել նաև Պարույր Հարիկյանը, նա անժամկետ նստացույց է հայտարարել, պահանջելով ստորագրել ասոցիացիան համաձայնագիրը, բայց ռոպեներ անց, երբ պարզվել է, որ Սերժ Սարգսյանը մեկնելու է Վիլնյուս, նստացույցը ավարտվել է։ Սերժ Սարգսյանի վերահսկողության ծառայության աշխատակից Վահրամ Աբրամյանը եւ նրա որդին եւ եւս մի քանի հոգի ծեծել են Երևան քաղաքի բնակիչ Ղազար Մուրադյանին եւ Վերջինիս Մորը։ Դեպքը տեղի ունեցել 3 երեկոյան։ Ղազար Մուրադյանը ներկայացնելով դեպքի մանրամասները պատմել է, թե տվյալ անձը իր տան մոտ ծառեր է տնկել, որ իրենք չկարողանան մուտք բացել։ Մայրը եւ քույրը վիճել են եւ պահանջել չփակել մուտքը։ Այդ պահին Վահրամ Աբրամյանը հրել եւ բռունցքով հարվածել է նրա մոր կրծքը ավանդակին։ Տղան փորձել է միջամտել, բոլորը հարցակվել են նրա վրա եւ հարվածել 4 կողմից։ Իսկ խնդիրը այն է, որ հիշյալ պաշտոնյաները չարաշահել են իրենց պաշտոնական դիշկը եւ փորձում են խլել քաղաքացու հողատարածքը։ Այս պահին տարեցկինը գտնվում է հիվանդանոցում։ Նրա առողջական վիճակը բժիշկները գնահատել են ծանր, նա ինֆարկտ է ստացել։ Կրակոցներ հայ վրացական սահմանի մոտ, դիտենք մանրամասները։ 3 երեկոյան կրակոցներ են հնչել հայ վրացական սահմանի Բագրատաշեն անցակետի մոտ։ Պարզվել է, որ կրակոցները հնչել են Վրաստանի տարածքում եւ քրեական խմբավորումների հաշվեհարդարի հետևանք են։ Բախումը տեղի ունեցել թմրանվաճառների միջև, որի ընթացքում էլ վերջինները սկսել են կրակոցներ արձակել միմյանց վրա։ Կրակոցների վերաբերյալ ավելի ուշ վրաց իրավապահները հանդես են եկել հայտարարությամբ, պարզաբանելով, որ սահմանի վրացական հատվածում Սադախլու անցակետի մոտ ոստիկանության Քվեմո Քարտլի նահանգային բաժանմունքի աշխատակիցները ձերբակալել են 6 հոգու, ովքեր մեղադրվում են սպանություն կատարելու մեջ։ Հարձակվողները 2 մեքենայով են եղել եւ դեպքից հետո փորձել են փախչել։
Նրանք Մակարով տեսակի ատրճանակով կրակել են 3 անձանց վրա։ Մերապ Քանդալացեն եւ Գյորգի Պիրաշվիլին հիվանդանոցում վախճանվել են, իսկ Գյորգի Մուխբանյան ծանր վիճակում է։ Բոլոր դժասները Մարնեուլից են եղել, հարուցվել է քրեական գործ սպանության հոդվածով։ Անցակետում այժմ իրավիճակը հանդարտ է եւ այն գործում է սահմանված ռեժիմով։ Հայաստանի արտաքին գործերի նախարարությունը հայտարարություն է տարածել, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ եւ ազգության փայեր չեն մասնակցել քրեական բախմանը։ Հալեպի Վիլաներ թաղամասում ականի պայթյունի հետևանքով վիրավորված 5 հայերից մեկը մահացել է։ Զոհվածը Տիգրան Մանուկյանն է, ով վիրավորվել էր Վիլաներ թաղամասի երթգրակոցման ժամանակ։ Այսօր Հալեպի Սուրբ Աստվածածին եկեղեցուց տեղի ունեցել Տիգրան Մանուկյանի հուղակավորությունը։ Սիրիայում մոտ 2.5 տարի շարունակվող հակամարտության ընթացքում զոհվել է 60-ից ավելի հայ, նաև 15 հայ զինծառայող։ Հալեպում գրանցված վերջին զոհը Մուշիե թաղամասում ականի պայթյունի զոհված Գևորգ Պողոսյանն էր, իսկ Դամասկոսի Հրաստաշրջանում զինվորական կարևոր կենտրոններից մեկի վրա տեղի ունեցած հարձակման ընթացքում զոհվել էր զիրական բանակի զինվոր Հակոբ Տեր Ղազարյանը։ Ոստիկանությունը Մեքսիկայի Հալիսկո և Միչուական նահանգների սահմանին հայտնաբերված գաղտնի գերեզմաններում արդեն 48 մարդու մարմնի մնացորդներ են գտել։ Խոսքը առնվազն 22 գաղտնի գերեզմանների մասին է։ Սպանվածների մեջ 2 կին կա։ Այս պահին մարմինների մնացորդների մեծ մասը տարվել է Մեխիկո անհրաժեշտ հետազոտությունների և սպանվածների ինքնության հաստատման համար։ Առաջին մասունքները գտնվել էին դեռևս նոյեմբերի սկզբին, դաշնային 2 ոստիկանների որոնման գործողությունների ժամանակ։ Սկսված հետաքննության ընթացքում 20-ից ավելի տեղացի ոստիկաններ էին ձերբակալվել, կասկածով, որ հենց նրանք են Հալիսկո նոր սերունդ կարտելի հանցագործներին օգնել դաշնային գործակալներին առևանգելիս, իշխանությունների տվյալով զոհերի մեծ մասի ձեռքերը և ոտքերը կապված են եղել, մարմիններին եղել են բռնության հետքեր։ Կիևում շարունակվում են բախումները, դիտենք տեսանյութը։ Կիևի կենտրոնում Եվրոպական հրապարակում բողոքի ակցիաները գնալով ավելի կոշտ բնույթ են կրում։ Բազմահազարանոց ցույցի ժամանակ բախումներ են եղել հատուկ ջոկատայինների հետ։ Բերկուտի զինյալները ցուցարարներից խլել են անվտանգության ծառայության մեքենան, որը գաղտնալսումներ էր իրականացնում ցուցարարների շրջանում։ Կիևի ազգային համասարանի 1,500 ուսանողներ այսօր միացել են Եվրամիության հետ ասոցացման համաձայնագրի ստորագրման նախապատրաստումը կասեցնելու Ուկրաինայի կառավարության որոշման դեմ բողոքի ակցիային։ Կիևի կենտրոնում և Ուկրաինայի մյուս քաղաքներում հանրահավաքները շարունակվում են նոյեմբերի 21-ից, երբ նախարարների կաբինետը հայտարարեց երկրի եվրոինտեգրացումը կասեցնելու մասին։ Կիևի ազգային համասարանի ուսանողները նախազգուշական դասադուլ են հայտարարել և միացել Կիևի Մոգիլանի ակադեմիայի ուսանողներին։ Վերջիններս դասադուլ են հայտարարել այսօր ավելի վաղ։ Նշենք, որ բանտում անժամկետ հացադուլ է հայտարարել նախկին վարչապետ Յուլիա Տիմոշենկոն, իսկ երգչուհի Ռուսլանան հացադուլ է հայտարարել Մայդանում։ Նրան են միանալու նաև ուկրաինական մտավորականության այլ ներկայացուցիչներ։ Կալիֆոռնիայի դատարանը որոշում է կայացրել, որ նահանգը պետք է վերանայի Լոս Անջելեսից Սան Ֆրանցիսկոյի միջև գերարակ երկաթուղու ֆինանսավորման ծրագիրը։ Նահանգի բնակիչները 2008 թվականին քվեարկել էին գերարակ երկաթուղու համար 10 միլիարդ դոլարի պետական պարտատոմսեր հատկացնելու օգտին։ Սակայն երթուղու փոփոխության պատճառով երկաթուղու արժեքը հասել էր մինչև 68 միլիարդ դոլարի։ Դատարանը արգելել է ևս 8 միլիարդ դոլարի պարտատոմսերի թողարկումը, քանի դեռ նահանգը չի բացատրել, թե որտեղից է վերցնելու գումարի մյուս մասը։ Ֆինանսների բացակայության պատճառով նախագիծը կարող է հետաձգվել ամիսներ, անգամ տարիներ։ Օգոստոսին գյուտարար Էլեն Մասկն առաջարկել էր նոր նախագիծ, որն ավելի արագ, անվտանգ և էժան կլինի, քան հավանության արժանացած նախագիծը։ 2014 թվականին համաշխարհային տնտեսությունը կգրանցի վերականգնման կայուն տեմպեր։ Ընդ որում համաշխարհային տնտեսության սպասվող կայունաճը մեծապես կապահովեն Միացյալ Նահանգները և Եվրոպան։ Նման կանխատեսում են ներկայացրել Goldman Sachs բանկի վերլուծաբանները։ Նրանց գնահատմամբ վերջին տարիներին համաշխարհային տնտեսության վերականգնումը ընթացել է զարգացող երկրների հաշվին, որոնք գրանցել են առավել արագ աճ, քան պարտկային խնդիրներ ունեցող զարգացած երկրները։
Այս գործոնը, սակայն, հանգեցրել է նրան, որ այսօր արդեն զարգացող երկրներում ի հայտ են եկել մի շարք խնդիրներ, օրինակ բարձր գնաճ և տնտեսական անհավասարակշռություն։ Արդյունքում կրճատվել է համաշխարհային տնտեսության աճի տեմպը։ 2013 թվականի համար կանխատեսվում է համաշխարհային տնտեսության 2.9% աճ։ Սպասվում է, որ 2014 թվականին համաշխարհային տնտեսությունը կգրանցի աճի տեմպի արագացում և արդեն 2015 թվականին համաշխարհային համախառն ներքին արդյունքը կաճի 4%-ով։ Հայտնաբերվել է հնագույն բուդդայական սրբատեղի, դիտենք տեսանյութը։ Բունդա Շակյամունիի բուդդիզմի հիմնադրի ծննդյան վայր է համարվում Նեպալի Լումբինի բնակավայրը։ Այնտեղ կառուցված է եղել տաճարական համալիր, որն այսօր Ասիայում ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային ժառանգության մաս է։ Հնագիտական պեղումները, որոնք անցկացվել են Մայա Դևի տաճարում, հաստատել են Բուդդայի կենսագրական փաստերը, որոնք նկարագրված էին հնագույն կրոնական տեքստերում։ Բուդդաների հոգևոր հայրը ծնվել է Քրիստոսից առաջ 6-րդ դարում։ Գիտնականները հայտնաբերել են սուրբ բույսի արմատներ, որոնց տարիքը կազմում է 26 դարից ոչ պակաս։ Դարեմի համասարանից Ռոբին Քանինգհեմը իր գործընկերների հետ կատարել է ռադիոացխաջրածնային անալիզ՝ պարզելու 5 ծառի արմատների և ածխի և փայտի տարիքը։ Համաձայն լեգենդի Մայա Դևին իր մայրը ունեցել է Լումբինի այգում ծառի տակ։ Առաջին տաճարը կառուցվել է հենց այդ ծառի շուրջ։ Իսկ այժմ ձեզ ներկայացնենք Տպագիր Մամուլի առավել ուշագրավ հրապարակումները։ Forbes ամսագիրը կազմել է աշխարհի ամենաթանկ սպորտային թիմերի վարկանիշը։ Այն գլխավորում է Մադրիդի Ռեալ ֆուտբոլային թիմը, որի ընդհանուր արժեքը գնահատվել է $450 միլիոն։ Վարկանիշի երկրորդ տեղում բեյսբոլի ազգային լիգայի Նյու Յորքի Յանկիզ ակումբի թիմն է՝ $443 միլիոն արժեքով։ Առաջին եռյակը եզրափակում է անգլիական Manchester United ֆուտբոլային ակումբի թիմը, որը գնահատվել է $433 միլիոն։ Վարկանիշի առաջին տասնյակում հայտնվել է նաև իսպանական Բարսելոնա ֆուտբոլային ակումբի թիմը $361 միլիոն, ամերիկյան ֆուտբոլային Dallas Cowboys թիմը $273 միլիոն, Boston Red Sox ակումբի թիմը $237 միլիոն, ամերիկյան New England Patriots թիմը $223 միլիոն, ինչպես նաև գերմանական Bavarian $203 միլիոն և լոնդոնյան Arsenal-ը $162 միլիոն։ Լեմոնդի փոխանցում, Քաթարի Շեխ Թամիմ Իբն Համադ Ալթանին Մարոկոյում գնել է հսկայական պալատ, որը պատկանում էր 2011 թվականին Սաուդյան Արաբիայում մահացած արքայազան Սուլթան Իբն Աբդալ Ազիզ Ալ-Սաուդին։ Շքեղ շինությունը, որ ստացել է 1001 գիշերների պալատ անվանումը, գտնվում է Ատլանտյան օվկիանոսի ափին, Ագադիր և Թաղազուտ քաղաքների միջև։ Պալատը 33-ամյա ամիրը գնել է $300 միլիոն։ Սա Մարոկոյում կատարված ամենաթանկ գործարքն էր անշարժ գույքի պատմության մեջ։ Հիասքանչ պալատը կծառայի որպես հանգստավայր Քաթարի նախկին ղեկավար Շեխ Համադ բեն Խալիֆա ալ Թանիի համար, ով հրաժարվել էր իր գահից հոգուտ որդի Թամիմի։ Մեր ժամանակը սպառվեց, մենք ձեզ հետ կլինենք վաղը մեր սովորական ժամին։ Ամենայն բարիք և երջանկություն ձեր ընտանիքներին։